հոգնած եւ հուսահատ մարդը կենտրոնանում է բացասականի վրա, դրանով հանդերձ կորցնելով ապագայի լավատեսության հույսը։ Հուսահատության ժամանակ մենք տեսնում ենք կարիքը, սակայն չենք տեսնում լուծումը։ Տեսնում ենք խնդիրը, սակայն չենք տեսնում ելքը։ Տեսնում ենք, թե դեռ որքան գործ կա առջևում անելու, բայց չենք տեսնում, թե որքան մեծ գործեր ենք մինչև այդ պահը արել։ Աշխարհը գտնվում է հուսահատ վիճակում։ Իրականում 21-րդ դարը հուսահատ մարդկանց ժամանակաշրջան է, երբ հույս չկա ապագայի հանդեպ, զորություն չկա ներկայի մեջ։ Հուսահատությանը տրվելը մահացու գործողություն է, որն այսօր մենք չենք կարող մեզ թույլ տալ։ Աստված չպետք է մեր վերջին հույսը լինի, այլ առաջինը և միակը։ Իսկ որն է այն հույսը, որ Աստված տալիս է մեզ։ Ինչպես կարող ենք սահմանել այն։ Երբ մարդ կորցնում է իր կարողությունները, փողերը և հնարավորությունները, դեռ կարելի է ապրել։ Եվ երբ մարդ կորցնում է իր մարմնի անդամներից որևէ մեկը, նորից հնարավորություն կա ապրելու, սակայն երբ նա կորցնում է իր հույսը, դա արդեն մահացու է։ Արդյոք հույս կա ինձ համար։